Բարև սիրելի քույրեր եղբայրներ։ Բարևս։ Շնորհակալ ենք Աստծո այսօրվա համար, իր պատգամի, իր խոսքի համար։ Հաղորդում ենք, որ Տերը մեկ առ մեկ ինքը մեր սրտերի հետ խոսի եւ մեզ նորոգի իր նորոգությամբ։ Ամեն։ Ամեն։ Այսօրվա մեր խոսքը հիմնված է Հովանեսի ավետարան 2-րդ գլուխ 13-ից 25 համարները։ Նախ կընթերցեմ, հետո կշարունակենք խոսքը։ Եվ հրյաների զատիկը մոտ էր, եւ Հիսուսը ելավ Երուսաղեմ, եւ տաճարում գտավ եզներ ու ոչխարներ ու աղավիններ ծախողներին, եւ սեղանավորներին նստած, եւ չվանից խարազան շինեց, եւ ամենին տաճարիցը դուրս հանեց ոչխարներին էլ, եւ եզներին էլ, եւ սեղանավորների պղինձները ցրվեց, եւ տախտակները կործանեց, Եվ աղավնի ծախողներին ասաց. Դրանց վեր առեք այստեղից, իմ հոր տունը մի շինեք առևտրի տուն, եւ նրա աշակերտները հիշեցին, թե գրված է. Քո տան նախանձը կերավ ինձ. Արդ հրյաները պատասխանեցին եւ ասացին նրան. Ինչ նշան ես ցույց տալիս մեզ, որ անում ես այդ։ Հիսուս պատասխանեց եւ ասեց նրանց. Քանդեցեք այս տաճարը եւ 3 օրում կկանգնեցնեմ նրան։ Հրյաներն էլ ասացին. Այս տաճարը 46 տարում շինվեցավ եւ դու 3 օրում կկանգնեցնես։ Բայց նա իր մարմնի տաճարի համար էր ասում. Արդ երբ որ նա մեռելների միջից հարություն առավ, նրա աշակերտները հիշեցին, թե նա ասաց նրանց այս բանը, եւ հավատացին գրքին եւ այն խոսքին, որ ասեց Հիսուսը։ Եվ երբ որ Երուսաղեմում ներ զատկի տոնին շատ մարդիկ հավատացին նրա անունին, տեսնելով նրա այն նշանները, որ անում էր, բայց Հիսուս ինքն իր անձը չէր հավատում նրանց, որովհետև ինքն ամենը գիտեր, եւ որովհետեւ պետք չէր, որ մեկը վկայեր մարդի համար, որովհետեւ ինքը գիտեր, թե ինչ կար մարդում։ Խոսքը տաճարի մասին է, Աստու տաճարի մասին է, որ Հիսուսը գնաց Երուսաղեմ, տեսավ, որ ամեն ինչ տեղա, բացի այն, որ պիտի լինի աղոթքի տուն, պիտի լինի, բայց ասաց ավազակների ոչ էք շինե, առևտրի տուն էք շինե, այսինքն այն դիրքում չէր, որ տաճարը պիտի լիներ, եւ բարկացավ, որ տան նախանձը բորբոքվեց իր մեջ, եւ ամեն ինչ շուռ տվեց, եւ ամեն ինչ դուրս վռնդեց, եւ հրյաները հարցրին, ինչ իշխանությունով ես անում, ինքը իր աստու որդու լինելու իշխանությունը մեջտեղ բերեց, որ ասավ 3 օրով ես տաճարը քանդեցեք, 3 օրով կշինեմ։ Իհարկե հրյաները չիմացան ինչ ասում, բայց հետո աշակերտները ամեն ինչ կատարվելուց հետո հավատացին։ Այստեղ մենք ինչպես Հիսուսը իշխանություն ուներ, որ տաճարը այդպես պղծողներին դուրս վռնդեր, ինքը նույնպես իշխանություն ունի մեր վրա, սիրելիներս, որովհետև ինքը գլուխն է եւ մենք մարմինն ենք, եւ նույն իշխանությունը, որովհետև մենք Աստու տաճարն ենք, Հիսուսը նույն իշխանություն ունի, այդ կարողությունն ունի, որ մեր տաճարներն էլ սրբի։ Հիմա ինչով է այս տաճարը սրբվում։ Պիտի տեսնենք, լավ, ուզում ենք մեր տաճարը մաքուր պահենք, բայց գործիքը ինչ է, ինչով կարող ենք սրբենք։ Մեր խոսքը, Աստու խոսքը մեզ մաքրող միջոցն է։ Ինչպես որ ասում է, ամեն գիրք Աստվածաշունչ են եւ օգտակար վարդապետության եւ հանդիմանության եւ ուղղելու եւ արդարության խրատելու համար, որ Աստու մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Այս 2 Տիմոթեոս 3 գլխի մեջ է ասում, սիրելիներս։ Այստեղ մենք Աստու խոսքը հետևելով մենք կարող ենք մենք էլ մեր տաճարները Աստու խոսքի զորությամբ մաքրենք։ Այդ մեր մաքրության միջոցն է։ Եվ նորից 2 Տիմոթեոսում ասում է, եթե մեկը իր անձը մաքրե այդպիսիներից, նա պատվական անոտ կլինի, սրբված եւ իր Տերոջ օգտակար ամեն բարի գործերի համար պատրաստված։ Ներեցեք։
Այն օրը Հիսուսը կներեք։ Այն օրը Հիսուսը հրեաներին ասաց. Իմ տունս որջ եք սարքե եւ առևտրի տուն եք սարքե եւ ամեն բան դուրս վռնդեց եւ մենք էլ պիտի մենք ամեն ինչ որ մեր տաճարը պղծումը դուրս վռնդենք մեզանից։ Մենք մեր տաճարը ոնց ենք պահում, մաքուր ենք պահում, այդ շատ կարևոր հարցը, որ պիտի այսօր ամեն մեկս մեզ տանք։ Երկրորդ Տիմոթաոսում այսպես ասում, երկրորդ գլուխ 19-21 համար. Բայց աստու հաստատ հիմքը կանգնած է եւ այն կնիքն ունի, թե Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, եւ թե ետ կենա անիրավությունից այն ամենն, որ Քրիստոսի անունն կանչում են, բայց մի մեզ տան մեջ ոչ մի այն ոսկեղեն եւ արծաթեղեն անոթներ կան, այլ փայտե եւ հողե էլ, կան որ պատիվի համար են եւ կան որ անարգության համար։ Եթե մեկը իր անձը մաքրե այդպիսիներից, նա պատվական անոթ կլինի, սրված իր Տերոջն օգտակար ամեն բարի գործերի համար պատրաստված։ Սիրելիներս, մենք տեսնենք Աստու տան մեջ մենք ինչպիսի ամաններ ենք, կավե ամաններ ենք, փայտե աման ենք, ոսկյա, արծաթյա, ինչ է մեր, մենք ինչ աման ենք Աստու մեջ, Աստված ոնց կարող է մեզի օգտագործի իր տան մեջ։ Այսօր որոշներս բողոքում ենք, մենք մեզ արդեն կայացած ենք համարում, բողոքում ենք, ասում ենք Տեր, ինչու մեզ չի օգտագործում իր անվան փառքի համար, մենք կարող ենք այս անենք, այն անենք, բայց ասում ենք Հիսուս իր անձը չէր վստահում, Հիսուսը միայն նրանց կարող է վստահի, որովհետև ինչու, որովհետև ինքը մարդին ճանաչում էր, մարդը մի օր ինչ էր անում, Հիսուսին թագավոր էր կարկում, մյուս օրը մեղավոր, մի օր հավատում ենք Հիսուսին, այն մյուս օրը մեր աղոթների պատասխանը չստանալու համար, մեր կյանքերի ձախողության համար Աստուն ենք մեղադրում։ Պիտի մենք հաստատ լինենք սիրելիներս, որ Աստված իր գործը, իր մարմնի գործը մեզ վստահի։ Ինքը գիտի մեզ, դրա համար էլ իր անձը, իր մարմնի գործերը պիտի մենք հաստատ լինենք, մեր տան, մեր ոսկյա աման, օգտակար աման դարձնենք ամեն բարի գործերի համար, Աստու գործերի համար, այն ժամանակ Աստված մեզի գործ կածի իր Սուրբ անվան փառքի համար։ Երրորդը ասում է առաջին Կորինթացի 12-րդ գլուխ 23-26 համարները. Այլ մանավան մարմնի այն անդամները, որ երևում են, թե տկարագույն են, նրանք հարկավոր են, եւ նրանք, որ կարծում են, թե մարմնով շատ անարգացներ են, նրանց առավել եւս պատիվ են կանում, եւ մեր անվայելուչ անդամներն ավելի վայելչություն ունին, եւ մեր վայելուչ անդամները մի բանի պետ չունեն, բայց Աստված մարմինը բարեխառնեց, ցածին ավելի պատիվ տալով, որ մարմնի մեջ տարաձայնություն չլինի, այլ որ անդամներն իրար համար նույն հոգսն ունենան, եւ եթե մեկ անդամ ցավում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ցավում են, եւ եթե մեկ անդամ փառավորվում է, բոլոր անդամներն էլ նրա հետ փառավորվում են։ Այս խոսումը մեր ֆիզիկական մարմնի մեջ, գիտենք մենք մեր մարմնի մեջ այն անվայելուչ մասերը ավելին ենք ծածկում, վայելուչ մասերը կարիք չունի դեն ծածկելու, օրինակ մեր պտղաբերության արտաթորանքի անդամները միշտ ծածկված ենք պահում, որ ամոթ չլինի, չէ՞, այս ֆիզիկական մարմնի մեջ մենք տենց ենք վարվում ու տենց է ճիշտը, նույնպես մեր հոգևոր մարմնի մեջ, այն մեր ներսի մարդն էլ, նույնպես ինչպես մեր ֆիզիկական մարմինը կարիք ունի, որ այդ անարգ մասերը հատուկ ծածկենք, որ ամոթ չլինի, մեր հոգևոր մարմինն էլ պիտի մենք թե թույլ տեղեր ունենք, կարևոր տեղեր ունենք, եւ թե ավելի զորավոր կետեր ունի մեր հոգևորը, մենք պիտի ճանաչում ենք մենք ամենս մենք մեզ, յուրաքանչյուր ինքը գիտի իր մեղքը եւ այն իր թույլ հոգեվոր կետը, եւ պիտի ավելի աղոթքով ծածկենք, որ մեր հոգեվոր մարդը ամոթով չմնա։ Այս իսկական խոսքն է, սիրելիներս, հենց այն ուշադրությամբ, որ մեր ֆիզիկական, մեր անվայելուչ մասերը ծածկում ենք, որ ամոթ չլինի, մենք մեր հոգևոր մարդը պիտի ճանաչենք, եւ այն բաները, որ մեզի մեղքի մեջ է գցում, ավելի աղոթքով ծածկենք, որ ամոթով չմնանք,
առանց ամոթի մնանք աստու առաջ։ Այդ պիտի մեր այդ հոգևոր մերկությունը ծածկենք աղոթքով, սիրելիներս։ Մենք ամենս գիտենք, օրինակ ես գիտեմ, դուք գիտեք, ամենս գիտենք, որ մեր թույլը մասը որն է, մեկը բամբասանք է սիրում, մեկը գողություն, մեկը շնություն, մեկը ստել, մեկը նախանդ, ատելություն, բարկություն, ամեն մեկը ասում արդար չկա, մեկը չկա, եթե մենք չենք տեսնում այդ մեր մեջ, աղոթենք, որ Տեր ցույց տա մեզ սիրելիներս։ Աստու խոսքը չի ստում, ասում արդար չկա, մեկը չկա, մենք աղոթենք, որ ավելի թույլ հոգևոր տեղերը, եթե գիտենք Փառք Աստու, ավելի աղոթենք, ու եթե չգիտենք, Աստված մեզ համար բացահայտի և ավելի զգուշանանք և ծածկենք, որ ամոթով չմնանք։ Այստեղ ինչպես որ ֆիզիկական մարմինը, եթե մետեղ հիվանդանում է, օրինակ եթե մրսում են, ջերմում են, չէ՞, ամբողջ ֆիզիկական այս մեր մարմինը նեղության մեջ է հայտնվում, նույնպես մեր հոգևոր մարդը, մեր ներսի մարդը, եթե ինչ-որ բան, այդ մեղք ազդում է մեր այդ հոգևորին, ամբողջ մեր էությունը երթում է վտանգի տակ, երթում է այն ճանապարհը, որ մենք կարող ենք մեր փրկությունը կորցնենք, ու պիտի շատ զգուշանանք, սիրելիներս, այս կետի վրա։ Իրը վառ ապացույցները մի քանի հատ ես հիմա Աստու խոսքից համարներ կբերեմ։ Առաջինը դատավորած 4 գլուխ Սամսոնը։ Սամսոնի համար Աստված ինչ էր ուզում, ուրեմն ինքը իր հայրը Մանուէ անունով էր, ու իր կինը տկար էր, այսինքն պտղաբեր չէր, փղշտացիները այն ժամանակ Իսրայելի մեղքի պատճառով անընդհատ հարձակվում էին և նեղության մեջ էին, ուրեմն մի օր Աստու հրեշտակը երևում այս Մանուէի կնոջ և ասում է, դու երեխա կունենաս, դու գինի չխմես, ցքի չխմես, իր գլխին ածելի չգա, այդ քո երեխան Աստու օծյալն է, իր մոր արքանդից այդ Աստու ուխտավորն է, այդ Աստու նպատակն էր Սամսոնի համար, Աստու ծրագիրն էր, որ գա և իր Իսրայել ազգը ազատի փղշտացիների ձեռքից։ Բայց հիմա Սամսոնը ինչ արավ, ասում է Սամսոնը մեծացավ, հասակ արավ և Աստու հոգին գալիս էր իր վրա։ Բայց հիմա տեսնենք Սամսոնը ինչ արավ այդ բանի հետ, Աստու ծրագիր իր կյանքում։ Սամսոնը գնաց ինչի հետևից, առաջինը գնաց մի հատ փղշտացիների աղջիկների հետ սիրարվեց, իր ծնողներն ասացին, միթե մեր ազգի մեջ աղջիկ չկա, որ դու գնացրես թշնամուս ես աղջիկ ընտրել, ասավ իմ աչկերին հաճելի է, հետո այդ ամուսնությունը չստացվեց, գնաց մի հատ Պորնիկի մոտ, հետո գնաց մի հատ կին Դալիլա անունների մոտ, և այսինքն ամեն իր կյանքը մեղքի աշխարհի մեջ էր, թշնամու դաշտի մեջ էր, ու այդ պատճառ եղավ, որ ինքը քիչ-քիչ իր օծությունը կորցրեց, մինչև անգամ իր գլխին էլ ածելի հասավ, իր բանը ձեռիս տվավ, զորությունը ձեռիս տվավ, կույրացրան և իրան բանդարկեցին, թեկուզ վերջին անգամ աղոթեց, որ Աստված իրան զորություն տվեց, որ այդ տաճարում, որ արդեն թշնամիներ ուրախանում են, որ իրան չաստված է, իրան զորություն է տվե ազատերը Սամսոնի ձեռքից, ուրախություն են բրնե և իրան բերան, որ ծաղրեն իրան, բայց Աստուն աղոթեց և ասավ, Տեր, օգնիր, որ ես իմ աչկերիս վրեժը սրանցից լուծեմ, և այդ տաճարը փուլ տվեց այդ ամեն թշնամիների գլխին, թեկուզ իր մահի ժամանակ իր սպանվազները ավելի շատ էին, քան ամբողջ իր կյանքում սպանվազները թշնամիներից, բայց ինքը այդ օրում հասավ, որ կորցրեց իր սրբությունը, իր այդ ուխտի զավակ լինելը, այսինքն Աստված իր ծրագիրը կատարում է ամեն անկախ դրանից, որ մենք պահում ենք իր այն վիճակը, այն բանը, որ ինքը մեր համար ուզում է, թե չէ, Աստուծո ծրագիրը հաստատ կկատարվի, ինչ որ Աստված լինի, ուզի այն կլինի, բայց մենք ինչ ենք վարվում, մենք էլ պիտի թշնամու դաշտի մեջ չլինենք և մեր հոգևոր տաճարը մաքուր պահենք, սիրելիներս։ Աստված Երեմիա 20:11 ասում է, ես գիտեմ իմ մտքերը ձեր համար չարություն չեն, բարություն են, ոչ թե չարություն, որ վերջում ձեզ պարգևեմ ապագան և հույսը։ Աստված Սամսոնի համար ինչ ծրագրեր ուներ, 20 տարի դատավոր էր Իսրայելի վրա, բայց վերջը այդ իր մեղքի հետ խաղանելով, պատճառով, իր մարմնի ցանկություններին տրվելով ամեն ինչ կորցրեց, իր աչքի ցանկությունը, մարմնի ցանկությունը իրան տարավ դեպի դժոխք։ Երկրորդ վաղ
Ապացույցը կարող ենք Մովսեսին անվանենք սիրելիներս։ Այս թվոց 23-րդ գլխի մեջ է։ Ուրեմն գիտենք, որ Մովսեսը այն ժամանակ էր, որ Փարավոն ամեն իսրայելիտն արու զավակներին սպանում էր, իր մայրը իրան գցեց բան գետի մեջ, ու Փարավոնի աղջիկը բռնեց ու տաճա պալատում մեծացավ, ու ուրեմն մի օր տեսավ, որ այդ եգիպտացին իսրայելին, իսրայելացուն նեղացնում է, բարկացավ ու գնաց սպանեց այդ եգիպտացուն ու փախավ, որ իրան չդատեն, չբռնեն, 40 տարի տենց անապատում էր, մինչև որ Աստված այդ վարվող մորենի միջոցով իրան հանդիպեց ու իրան ուղարկեց, որպեսզի իսրայելի ազգը հանի եգիպտոցից, փրկի ու տանի դեպի ավետյաց երկիր։ Ուրեմն այս թվոց 27-րդ գլխից մինչև 13-րդ համարները, ասում է, ինչ է լավ, այս Իսրայել ազգը, առաջ պատմեմ Իսրայելի մասին, ուրեմն սրանք ոչ շնորհակալ եւ տրտընջող ժողովուրդին, ամբողջ ընթացքում, որ Մովսեսը Եգիպտոսից իրենց առաջնորդեր էր դուս էր բերել, անընդհատ տրտընջումին եւ հասավ այնտեղը, որ արդեն Մովսեսի համբերությունն էլ հատվեց եւ այս կարեւոր մասը իսկապես հին կտակարանի մեջ, ասում են Մերիբայի ջրերը, այդ անվան տակ են ասում, ուրեմն հասավ այդտեղ, որ Իսրայելը էլ բողոքում էր, մեզ ջուր չունենք, մեր անասունները մահանում են, ինչու մենք դուրս եկանք Եգիպտոցից, այնտեղ լավ էր, ուտելիք կար, ես կար, այն կան, Մովսեսն էլ իր մարդկության վերջապես բաժակը լցվեց համբերությանը եւ ինքն էլ բարգացել էր արդեն, ու գնաց աստու մոտ, որ ջուր խնդրի, եւ տեսնենք ինչ ասաց աստը, աստված ինչ ասաց իրեն, ասավ, և Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Ար գավազանը և ժողովքը ժողովիր, դու և քո եղբայր Ահարոնը, և խոսեցեք ապարաժին նրանց աչքերի առաջին, և նա կտա իր ջուրը։ Աստված այսպես էր իրան հրամայել, բայց իրանք ինչ արեցին, իրանք արդեն էլ մոռացելին, այդ իրանց ներսի մարդի բարկությունը հաղթել էր իրանց, հասկանում եք, ու այսպես վարվեցին, ասում են, հիմա Մովսեսը ժողովրդին հավաքել է ու խոսում է, գնացել են ժայռի մոտ և ուզում է այդ աստու աստվածը կատարի։ Հիմա տեսնենք ինքը ոնց է կատարում, լսեցիք աստված իրան ինչ էր ասել և հիմա ինքը ինչպես է վարվում։ Ասում է, լսեցեք հիմա, ով ապստամներ, այս ապարաժից ջուր հանեք ձեզ համար, ու Մովսեսը իր ձեռքը բարձրացրեց և գավազանով երկու անգամ ապարաժին զարկեց, և շատ ջուր դուրս եկավ, և ժողովուրդը և նրանց անասունները խմեցին։ Այսինքն Մովսեսը այնպես չվարվեց, ինչպես Աստված իրան էր հրամայել, թեկուզ մեր ազգի մեր առաջնորդ էր, հին կտակարանի ամենամեծ առաջնորդն էր, բայց արդեն ըտեք այդ իր տկարությունը, այդ հոգևոր տկարությունը հաղթեց իրան և պարտվեց։ Եվ Աստված ինչ ասեց նրան, ասաց, և Եհովան խոսեց Մովսեսի ու Ահարոնի հետ, որովհետև ինձ չհավատացիք, ինձ Իսրայելի որդքանց առջև փառավորելու, նրա համար դուք այս ժողովուրդը չեք տանել այն երկիրը, որ նրանց տվի։ Այս շատ կարևոր է։ Այստեղ Աստված ինչ էր ուզել իրանց համար, ուզել էր ինքը առաջնորդ էլ, ինքն էլ Իսրայելի ազգի հետ գնա ավետյաց երկիր, բայց այդ իր տկարության պատճառով Աստված իրան պատժեց, ասաց, դու հեռվից կտեսնես, բայց ինքդ ոտքդ չի գնա այդ ավետյաց երկիր։ Սիրելիներս, մենք չվստահենք մեզ, մենք կարող է հավատքի մեջ ենք, բայց քննենք մեզի, հենց հիմա այս պահքի ժամանակը ամենալավ առիթն է, որ մենք զբաղվենք մեզնով, մաքրենք մեր տաճարը, մեր տկարությունները ճանաչենք, ինչքանով որ գիտենք, եթե չէ աղոթենք, որ Աստված ամեն բան մեզի ցույց տա, մեր մեջը մաքրենք, մեր տաճարը մաքրենք, մեր տկարությունները եթե չզգուշանանք, մեզի կտանի դեպի արտաքսվել դրախտից, ինչպես որ այսօր մեր եկեղեցին տոնում է Աթամն ու Եվան, Աստված ամեն բան իրանց տվեր էր, ոչ մի բանի կարիք չունեին, բայց այդ իրանց անհնազանդությունը պատճառ դարձավ մեղքի մեջ ընկան, և հետո քիչ էր, նորից ինչ արան, չապաշխարեցին,
Եթե աթամն ասեր տերների, Եվան ասեր տերների, հենց նույն բանը կշարունակվեր, բայց ապստամբեցին Աստու դեմ։ Եվան աթամն ասավ, «Ես կինն ես, որ դու ինձ տվել ես, ինքը ինձ մեղքի մեջ է գցել»։ Եվան ասաց, «Օ ցնախոլ, ամենը կցան իրար վիզ, ոչ մեկը իր մեղքը հանձը չարավ»։ Փրկության ճանապարհը միայն մեղքը ընդունելը եւ ապաշխարելն է, սիրելիներս։ Մենք եթե մեզ արդարացնենք, արդար դատավորը, հետո պետք է կանգնենք իր առաջ պատասխան տանք, բայց եթե ապաշխարենք, ինքը մեզ հիմա կների եւ մենք փրկված կլինենք։ Այս շատ կարեւոր է։ Այսօր այդ ոչ այս պատմության մեջ ոչ Մովսեսը հասավ ավետյաց երկիր, ոչ էլ Իսրայելը։ Իսրայել ազգը քանի միլիոնից երկու հոգի անցան ավետյաց երկիր։ Այսօր մենք հույսներ չդնենք մեր եկեղեցի եթալու վրա, մեր աղոթքի վրա, մեր հույսներս դնենք Աստու վրա, որովհետև մենք շատ տկար ենք եւ այդ մեր տկարությունները կարող է մեզի դեպի կործանում տանի։ Պետք է ամեն ինչ ծածկենք աղոթքով, մեր կյանքը եւ մեր հոգեոր մարդը, սիրելիներս, եւ ամեն ժամանակ պատրաստ լինենք Սուրբ Հոգու ձայնը լսենք եւ ապաշխարության գնանք։ Չխստացնենք մեր սրտերը, ինչպես որ Իսրայել ազգը հենց այս Մերիբայի ջուրի մոտ իրան սրտերը խստացրին, եւ Աստված բարկացավ Մովսեսին, էլ զրկեց ավետյաս երկիր գնալու, Իսրայել ազգին էլ ասավ, «Ես ապստամբ ու ժողովուրդը երբեք չեն մտնի ավետյաս երկիր»։ Ես մեծ պատմություն ասեմ, այս Սուրբ գրային նմուշները ձեզ համար պատմեցի, մի հատ հենց իմ կյանքիս մասից պատմեմ։ Ուրեմն ես որ պատմում եմ, երևի մի ամիս առաջ այս ընթացքի մեջ եմ էլ, մենք գիտեք էլ Սփյուռքից ենք, Իրանից ենք ու դրսում ապրողները վստահ ամեն էլ գիտեք հայրենիքին ուրիշ ձև են վերաբերվում, մեզ համար Հայաստան դվրախտավայր, մեր ժողովուրդը ամենալավը, ու մի խոսքով ամեն ինչ սենց փայլուն, սիրուն, մենք տենց ենք նայում, տենց ասեն ձեզի, ու արդեն երկրորդ տարին է, որ մենք Հայաստան ենք ապրում ու քիչ-քիչ արդեն ծանոթացել ենք իրականության հետ, այդ վարդագույնը հետ է գնացել։ Մայդ տիտաղի բան պատմեմ համարները, մի հոգի մահանում, ասում է, տանում է, ասում է, ուզում ես այդ դրախտ է դժող, ասում է, չեմ տեսել, չեմ իմանում, ասում է, լավ, արի տանենք ցույց տանք, տանում են դրախտ, տեսնում են, վայի սիրուն ամենը երկում են, թռչունները, ջուրերը սիրուն արվագների մեջ գնում են, ծառ, ծաղիկ, բան, հետո տանում են դրախտ, դժոխտն են ցույց տալիս, տեսնում են դու ամեն այդ բաները, այդ երկիշները, ես ինչ եմ անում, այդ դրանքոր ֆիլ, հա, հայտնի մարդիկ ընդեն ու բան, այս մարդն ասում է, «Խոպ, կեթամ դժոխք է, այդքան լավ տեղ է, ի՞նչ անդեղ, տենց ամեն ինչ հանդարտ ու բան, իսկի ոչ մի հաջողիկի չկա»։ Հետո ասում է, «Ուզում եմ այդքան դժոխքը»։ Այդ մա դժոխքը ասում է, «Վայ, լաց, կոծ, կրակ, ծծում»։ Ասում է, «Սա ինչ չի, որ ինձ ցույցիկ տվե»։ Ասում է, «Այն ժամանակ տուրիստ էր եկել, հիմա եկել ես մնաս»։ Հիմա այդ մեր պատմությունն է, մենք դուրսից որ նայում ենք, մենք ամենալավ ազգն ենք, բայց երբ որ գալիս ենք, հատկապես այս պատերազմը ամեն բան ջրի հերես հանեց, ինչպես որ գետը էրթում է, կամանց է, ոչինչ չկա մեջը, բայց երբ որ ալեկոծվում է, ինչ-որ մեջը կեղտ կա, դուրս է գալի, այսինքն ամեն բան տենց խառնվում է, ցեխը, կեղտը, փայտ, ինչ-որ ջուրի մեջ կա։ Այս պատերազմը պատճառ դարձավ, որ մեր ազգի ամեն այդ ներսի թաքնված բաները դուրս կա, գիտեք։ Ու էլ պետ չի ես ստեղ ասեմ ինչեր, էլ արդեն կարծում եմ ամենս լավ գիտենք ինչեր։ Ու մի խոսքով, ուզեմ ասեմ, որ այս տաճարը մաքուր պահելը որքան կարևոր է, եւ այն պատմությունս պատմեմ։ Ուրեմն հիմա այդ հոգեբանությունով Սփյուռքից եկած, ստեղ ապրած, արդեն տեսնում եմ երկրի պակասինները, մարդկանց նեղությունը, ու մեծ եվ ճիշտ մեջս բաներ առաջացել նախկինների հանդեպ, որ ինչու ոչինչ չեն արես երկրի համար, ինչու ոչինչ չեն արես ժողովրդի համար, ինչ որ կա թալանել են, ու մեծ եվ ասեմ բարկություն, ինչ որ բացասական բաների մեջ առաջացել։ Ու տենց էլ աղոթում եմ, ճիշտը որ ասեմ, աղոթում եմ իրանց փրկության համար, բայց տենց ստից, տենց ասում եմ, որ ասած էլ եմ, այսինքն այս սրտանց այդ մարդկանց համար չեմ աղոթում, հասկանում եք, Տերն ասում է, «Դուք աղոթեք դեր ծշտամիների համար»։ Բայց ես չեմ կարողանում, ասած լեզվով ասում եմ, «Տեր Աստված իրանց ների», բայց եթե չէ, «Էս արա իրանց, այն արա»։ Հետո մեր օր Տերը խոսեց սրտիս հետ,
Եվ ասաց որ դու կարծում ես որ եթե դու ելեիր այդ մարդկանց տեղը կարող ավելի լավ մարդ լինեիր քան նրանք էին երբ որ իշխանություն երբ որ ուժը քո ձեռքը տա կարող է դու իրանցից ավելի վատ մարդ լինեիր ինչ որ իրանք հիմա այսօր են մենք չդատենք սիրելիներս մենք կանչված ենք որ աղ լինենք համ լինենք դարման լինենք հասկանում եք մենք չպետք է ընկնենք այս աշխարհի այդ փոթորիկների մեջ որ այդ մեզի շեղի մեր ճանապարից այդ շատ սխալ է ես կարծում եմ որ ես մեհ պատասխան էր եթե հիշեք երկու ամիս առաջ էր ինչ կան լիլիթ քույրը մեհ պատգամ ուներ որ ասաց որ մի խառնվեք այս ամեն ինչ որ անցնում է այս օրվա օրերի մեջ ես էլ չհասկացամ ճիշտ ասած մտածամ խոբ ինչ կարևոր է վերջապես մենք էլ մարդ ենք այս աշխարհում այս բանի մեջ ենք ապրում ուրեմն ուզենք չուզենք մտածում ենք ինչ որ բաներ բայց Տերն ասում է ոչ դուք ձեր գործով զբաղվեք կարևորն է դա մենք մեր գործով պիտի զբաղվենք եւ մեր գործը ի՞նչ է որ մենք աղ լինենք լույս լինենք այս աշխարհի համար Ռոմացիս 12-րդ գլուխ 12-րդ համարն ասում է մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ որ իմանաք աստու կամքը բարին հաճելին եւ կատարյալը որն է մենք կանչված ենք սիրելիներս ինչպես երկրորդ Տիմոթաոսի երկրորդ գլուխում ասում է մենք աստու զինվորներն ենք զինվորը ի՞նչ է անում զինվորը պետք է ինչ որ իրան ասել են հենց այդ կատարի մենք կանչված ենք աղ եւ լույս լինենք համ լինենք այս աշխարհի վրա եւ մենք հաճեցնենք մեր զորագլուխին պատկերացնենք հիմա մեր զինվորները սահմանը թողնեն գան տեսնեն խորհրդարանը ինչպես են իրար ուտում տես բան կլինի ուրեմն պետք է զինվորը սահմանը պահի Պոլիսը քաղաքը պահի, ամեն մարդ պիտի իր գործով զբաղվի։ Եվ մենք էլ կանչված ենք, որ այս աշխարհի համար աղ լինենք, լույս լինենք, համ լինենք, աղոթենք։ Այդ է մեր գործը։ Մատթեոսի 5-րդ գլուխ 13 համարն ասում է, մենք աշխարհի համն ենք, աղն ու լույսն ենք։ Դուք երկրի աղն եք, եթե աղն անհամանա, ինչով կաղանվի, այլևս ոչինչ պետք չէ, միայն թե դուրս կծվի եւ մարդկանցից ոտնակոխվի։ Այս նրա ճակատագիրն է, որ աստու կամքից դուրս մտածի կամ գործի սիրելիներս։ Հիմա մենք այստեղ ինչ դիրք ունենք այս աշխարհի մեջ։ Մենք պանդուխներ ենք։ Մենք պատկերացրեք ճամփորդ ենք։ Ճամփորդը ինչ է անում։ Օրինակ մտածեք, մենք ուրիշ երկիր ենք եթում, մի հատ ճամբրուկ ունենք, մեր պասպորտն է, մեր անձնագիրն է, ու մեխանիկ կտոր մեր կարիք բաները, ու ամենայն զգուշությամբ մենք զգուշանում ենք այդ պայուսակին, չէ՞, որովհետև այդ այն է, որ մենք կարիք ունենք հետ դառնանք մեր տունը։ Ճիշտ է։ Հիմա Ես ինչա մենք էլ պիտի մեր կյանքը աշխարի վրա ճիշտ այդ պանդուխների, այդ ճամփորդների նման պատկերացնենք, որ ամեն մեր անձնագիրը, մեր վերատուն վերադառնալը այս աստու խոսքով է սիրելիներս։ Պիտի պինդ պահենք մեր սրտի մեջ, որ կարողանանք վերադառնանք մեր հոր տունը։ Երկրորդ Տիմոթաոս 4-րդ գլուխում առաքյալը այսպես ասում այն ժամանակ որ արդեն պիտի մահանար ասում է բարի պատերազմս պատերազմեցի ընթացքս կատարեցի հավատքս պահեցի հիմա մնում է որ արդար դատավորը իր արդարության պսակը տա ինձ եւ ոչ միայն ինձ բոլոր նրանք որ իր հայտնությունը սիրեցին մենք պիտի ինչ անենք այստեղ պարզ առաքյալը բացադրում է Բարի պատերազմս պատերազմեցի, մենք պիտի ամեն օր այդ հոգևոր պատերազմի մեջ հաղթանակով դուրս գանք սիրելիներս։ Չար ամեն րոպե ամեն ինչից օգտվում է, որ մեզի հետ պահի մեր ճանապարից։ Ամենավառ ապացույցը մեր հեռախոսներն է, որ մեզանից չի կտրվում անբաժանը եւ ամեն տեղ ման են գալիս։ Եթե ինչ որ բան ենք բացում, օրինակ YouTube կամ ես ինչ ամ Instagram-ի, տեսնում եք անկա բաներ ա գալի։ Այդ արդեն մենք ընտրության առաջ ենք կանգնած։ Չէ՞, պիտի ընտրենք, նայում ենք թե չենք նայում, անսկասնենք սիրելիներս։ Այդտեղ է որ պիտի մենք մերժենք եւ հաղթանակով դուրս գանք այդ պատերազմից։ Հետո ասում է ընթացքս կատարեցի,
Այսինքն այդ մատ ընդհանց կամերքյանքում որ մենք պիտի կատարենք անընդհատ անընդհատ չարմերժենք անընդհատ բարին ընտրենք եւ ասում եմ հավատքս պահեցի շատ կարեւոր է ինչպես որ ճամբրոկը պահում ենք որ հետ է թանկ մենք մեր հոր տունը որտեղ ամեն մեր կարեւոր փասպորտ ու իրերն են դրա մեջ մենք էլ մեր հավատին պիտի տեր դառնանք պիտի պահենք Ասում եմ, վերջի օրը գամ արդյոք հավատ կճարեմ, հավատ կտեսնեմ, շատ կարևոր ամեն մեր եղած, չեղած, ունեցած, չունեցածը մեր հավատն է, սիրելիներս։ Եվ ամեն րոպե Սատանան գալիս է այդ հարցականի տակ դնի մեզի, ինչպես Եվային կասկածի մեջ սկսեց, իրոք Աստված ասել է, որ այդ ծառից չուտեք, մենք էլ ամեն րոպե պիտի զգուշանանք, մեր հավատքը փայփայենք ու պահենք, սիրելիներս։ Չէ, խաֆենք չխաֆենք, որովհետև երրորդ ճանապարհ չկա։ Այս երկրորդ օրինաց գլխում, գրքում 30 գլխում ասում է, կյանքն ու մահը դրել եմ ձեր առաջը։ Կյանքը ընտրեք իր օրհնություններով եւ մերժեք մահը անեստներով։ Ընտրեք կյանքը եւ ապրեք դուք եւ ձեր սերունդը։ Բայց չար գալիս է ինչ անում, չար գալիս է մեզի խապում, ամայդ երրորդ ճանապարհը առաջարկում, դու խոբ լավ մարդ ես, եկեղեցի ես էթում, փառք ես, դու եղբայրակցություն էլ երբեմ էթում ես, աղքատներին էլ պատած եկեղեցումը շատ կան օգնում ես, դենց պապուկ բարձրով մեզի խապումը, որ մենք հավատանք, վստահենք մեր դիրքին, իմանանք ճիշտ ուղղության մեջ ենք, ու տենցի մեզի տանում է դեպի ծուր ճանապարհ, երբ ասում է կյանք եւ մահ, ուրիշ ճանապարհը դա չկա, մենք կամ Աստծո մեջ ենք, կամ չարինը, այդ մեջտեղ ուրիշ ոչ մի բան գոյություն չունի, ասում են մենք չենք ստում, մենք չարություն չենք անում, հարևանին չենք նեղացնում, ուրիշի ունեցվածն է, այսինքն շատ բաներ տենց դրական ասում են, որ իրենց արդարացնեն, որ իրենք ճիշտ ուղղության մեջ են, բայց երկու ճանապարհ Աստված ասում կա, կամ կյանքն եք ընտրում օրհնություններով, կամ մահը անեստներով, ուրիշ երրորդ ճանապարհ գոյություն չունի, այսօր դժվար է, պիտի ասեմ, որ Աստված էլ հայտնության մեջ ասում է գաղջը թքեց, մենք կամ տաք ենք, կամ պաղ ենք, գաղջ գոյություն չունի, բայց բարի լուրը որն է, բարի լուր կա այսօր սիրելիներս, բարի լուրը նա է, որ դեր փրկության դուրը բաց է, մենք ապաշխարությունով, զղջալով կարող ենք այս ամեն փուլերը անցնենք եւ հասնենք այն ծրագրին, որ Աստված մեզ համար ուզել է, այսինքն Աստված ամենից սիրում է, ամենից փրկությունը ցանկանում է, բայց այդ մենք ենք, որ պիտի ընտրենք, մենք ամեն օր պիտի ընտրենք, մենք ամեն օր պիտի կյանքն ընտրենք եւ մերժենք մահին, այդ շատ կարեւոր է, այսօր փրկիչն է մեր Հիսուսը, բայց վաղը մեր դատավորն է լինելու, ասում է դատավորը դռան առաջ կանգնած է եւ ինքը պիտի թույլ տա, որ մենք դռնից ներս մտնենք, սիրելիներս, այսօր առիթը բաց չթողնենք, այսօր արտաքսման կիրակին, ապաշխարության, զղջումով այս ընթացքը ապրենք, մաքրենք մեր տաճարները եւ ոչ միայն մաքրենք, այլ մաքուր էլ պահենք, մենք տունը մաքրում ենք, չէ, տանտիկիները գիտեն, տունը մաքրում ենք, բայց էլի նորից կեղտոտում է, էլի պիտի մաքրենք, էլի պիտի մաքրենք, մեր հոգու մեջ է նույնն է կատարվում, մենք անընդհատ պիտի այդ շարունակենք, մաքրենք եւ մաքուր պահենք, եւ ինչպես որ առաքյալն է ասում, մաքրենք եւ սպասենք, մեր ընթացքը կատարենք եւ սպասենք այն արդարության պսակը, որ Տերը իր այն օրը, որ պիտի կտա մեզի եւ իր որդիներին, Հիսուսի անունով, ամեն։